Ողջույն բոլորին, ես Մարին եմ, հուսով եմ չեք մոռացել ես դեմքը։ Չնայած թվում է քիչ հավանական է, որովհետև վերջին մի շաբաթվա ընթացքում երկու վիդեո եմ տեղադրել։ Սովորաբար իմ ալիքում միշտ այնց վայրեջքներով ու վերելքներով է լինում, մեկ մի շաբաթվա ընթացքում երկու-երեք վիդեո եմ նկարում, մեկ էլ ամիսներով կորում եմ։ Հիմա այդ վերելքների շրջանը դեռևս կարող են կուրախանալ։ Այսօր ձեզ պատմելու եմ 2022 թվականի ընթացքում իմ ձեռք բերած, այսինքն գնաց, պատվիրած, նվեր ստացած գրքերի մասին, որոնք 26-ն են։ Եթե դուք Instagram-ից եք եկել YouTube, հիմա կասեք Մարի ջան, ոնց 26-ը, եթե ընդամենը մի քանի օր առաջ դու Reels էիր տեղադրել Instagram ու գրել էիր, որ 22-ի ընթացքում 16 գիրք ես գնել, ձեռք բերել, նվեր ստացել։ Շատ սովորական պարզվեց, այս 10 գիրք մոռացել էի։ 10 գիրք ես կոմ, 10 գիրք են կոմ, չգիտեմ ոնց էր դեն ստացվել, բայց լավ փորփրելով իմ հին վիդեոները, սթորիները, պահարանները, ընթերցված գրքերի ցանկը, ես հասկացա, որ չեմ, իրենք իրական 26-ն են ու այստեղ դասավորված են։ Մի մասում պատվիրած գրքերն են, մյուս մասում ֆիզիկական գրախանութներից ձեռք բերած Երևանում ու ոչ միայն Երևանում, ու մյուս հատված են գրքերն են, որոնք նվեր եմ ստացել 22-ի ընթացքում։ Հուսով եմ ձեզ վիդեոն հետաքրքիր կլինի, անպայման դնում եք ձեր գրքային լայքը վիդեոին, հարմար տեղավորվում եք, համով բաներ եք կոֆե մոռացել դնեմ։ Հիմա ներսից Մարին սկսելու այն ուտել, գնամ կոֆե բերեմ, որ համ էսթետիկ լինի, համ սիրուն լինի, համ էլ կոկորտս չչորանա, թե շարունակեմ վիդեոն նկարել։ Նոպասկոլկու յալինիվը ժոպա, ես չեմ գնա, ոչ մի կոֆել չեմ դնի, շարունակեմ վիդեոն նկարել։ Բայց դուք անպայման սարքեք մի բան, հարմար նստեք, բացեք Վալբերիսը կամ Ozone-ը կամ թղթուգրիչ վերցրեք, որտեղից ինչ-որ լավ գրքեր ձեր մոտ գրանցեք, որպեսզի հետո պատվիրեք։ Գնացինք։ Տարվա առաջին երկու գրքերը, որոնց մասին ձեզ արդեն պատմել եմ երկու վիդեո առաջ, 2022-ի հիասթափությունների վիդեոյում, Ռոբերտ Մակամն, Ժիզնь мальчишки և Կադзуо Իշիգուրո, հայերեն վբշե, ահավորը հնչում, Իշիգուրո են չէ թարգմանել հայերեն, կարծեմ լավ ինչևէ, «Не отпускай меня»։ Իրանց ուղակի ցույց եմ տալիս, իրանց մասին ոչինչ չեմ ասում, որովհետև լիքը ասել եմ, այն ինչ որ ունեի ասելու, հղումը կթողնեմ ներքևը, ստեղ դուրս կգա ստեղի հղումը, նկարն էլ ցույց կտամ, մի խոսքով։ Հաջորդ գիրքը Լուիզա Պենի, սա ու արդեն իմ վրա ազդում է, ավելացնում եմ միանգամից այս գրքերին, որովհետև էլի նույն վիդեոյի մեջ իր մասին պատմում էի։ Հետո գալիս է Ուիլկի Կոլինս, Ժենշինա վ Բիելըմ, չեմ հիշում, Ուիլկի Կոլինսի մասին YouTube-ում պատմել եմ, կարծեմ չեմ պատմել, մենակ Instagram-ում եմ խոսել, ուրեմն գործողությունները 19-րդ դարում են տեղի ունենում, հենց այդ ժամանակ էլ գիրքը գրվել է, մեզ պատմությունը պատմվում է գործող հերոսների անունից, ամեն մի հատվածը մի հերոսի կողմից է պատմվում, կարծես դապրոսի պես մի բան լինի, բոլորը պատմում են կատարված իրադարձությունների մասին իրենց տեսակետը, իրենց կարծիքը, իրենց իմացածը, լսած և այլն և այլն։ Առաջ անցանք, ես պոստը ստեղ կթողնեմ, կարող եք անցնել նայել, իդեպ Instagram-ից հղումը անպայման նկարագրության հատվածում կլինի, մտեք, բաժանթագրվեք, այնտեղ ավելի հաճախ ենք հանդիպում։ Ջեք Լոնդոն, Մարտին Իդեն, այս գրքի մասին նույնպես խոսել եմ հենց նախորդ հոլովակում, որտեղ պատմում եք 22-ի լավագույն գրքերի մասին, անցեք, հղումը կլինի նկարագրության հատվածում և այստեղ դուրս կգա, անպայման նայեք վիդեոն։ Սորեն Սվեյստրուպ, Կաշտանովի Չլավեչիկ, փորձեք արտասանել այս մարդու անունը ու ձեր լեզուն չջարդել։ Դանիա Կոպենգագեն, Մեր օրեր, տեղի է ունենում սպանությունների մի շարք, սարսափելի սպանությունների մի շարք, Կոպենգագեն քաղաքը ուղղակի սարսափի մեջ է, որովհետև ինչ-որ մի հոգեկան խանգարումներ ունեցող մանյակ սարսափելի սպանություններ է անում ու որպես իր այցեքարտ օգտագործում է շագանակե մարդուկների։ Ինչ տարօրինակ է հնչում, այս կաշտանևի չլավեչիկների, պատրաստված շագանակից և լուցկիների հատիկներից, բոլոր սպանությունների վայրերում թողնում է այն ու դե հիմա ոստիկանները երևի գլուխ են ջարդում հասկանան, թե ինչ ինչոց է։ Ի դեպ, այս գրքի մասին լիքը լավոցներ եմ լսել, բայց ինձ ձեր մոտիվացնելն էլ անհրաժեշտ, եթե կարդացել եք, ինձ անպայման գրեք, որպեսզի 23 թվականին արդեն սկսեմ իրեն կարդալ։ Հաջորդ գրքերը, որոնց մասին ես վերջերս բավականին շատ եմ խոսել, այս պահին կարդում եմ Մյորդ վ Զոնը, Ստիվեն Կինգ, արդեն գիրքը ավարտում եմ, մնացել է մի այսքան, շատ ակրքիր է, շատ հավես է, մեր գլխավոր հերոսը ստանդարտ ամերիկյան անուն ունի, Ջոն Սմիթ, ինձ թվում է ամենահայտնի անունն ու ազգանունն է Ամերիկայում, ու մի օր պարզվում է, որ այս մարդը ունի, ոնց կարելի է դա ճիշտ հայերեն ասել,
կանխագուշակման ունակություններ ու ոչ միայն կանխագուշակման, ինքը կարող է մարդուն կպնի ու տեսնի իր անցյալը, իր ապագան, իր սրտի ու հոգու ամենամոտ գաղտնիքները հասկանա ու այդ ամենի շուրջ պտտվում է գիրքը։ Այստեղ կան Սթիվեն Կինգի բոլոր սիրելի թեմաները, ավելի ճիշտ իմ ամենասիրելի թեմաները Սթիվեն Կինգից, կա թե քաղաքականություն, միստիկա, հոգեբանություն, դետեկտիվային գիծ, մի խոսքով այն ամենը, ինչ մենք սիրում ենք սարսափների արքայի մոտ։ Հաջորդը եւս Սթիվեն Կինգի երկու գրքերը՝ Կուջրոմ, որ կարդում էի ամռանը ու վլոգ էի նկարում կարդալու ժամանակ։ Եթե չեք տեսել այդ վլոգը, էլի ստեղ անպայման դուրս կգա նայեք։ Մարդասպան Սենբերնարի մասին գիրքն է, որը շատ հավանեցի, եւ Կրիստինա, Մարդասպան մեքենայի մասին գիրքը։ Այսօր ամեն ինչ մեր մոտ մարդասպանների մասին է, շատ պոզիտիվ վիդեո է ստացվում, ինչ խոսք։ Բայց այս երեք գրքերն էլ, որ հիմա դուք տեսնում եք, Կինգի հին գործերն են, սա հին Կինգն է, որին ես շատ եմ սիրում մինչև 2000-ական թվականները, այնպես որ բոլոր գրքերը հատիկ-հատիկ կարամ խորտամ, եթե Կինգին սիրում եք, իրանք ուղղակի իդեալական են։ Կրիստինա Բեյկեր-Կլայն իզ գնանիցի։ Կրիստինա Բեյկեր-Կլայնին ես կարդացել եմ այս տարվա սկիզբ իր Poesy Road գրքով, որը նախորդ վիդեոյում նույնպես կա, իմ հավանած գրքերից է, շատ եմ գիրքը սիրելու, հիմա շարունակում եմ իր հետ ծանոթությունը։ Այստեղ պատմությունը մեզ տանում է սկզբում Անգլիան, Անգլիայից էլ Ավստրալիա, սա այն ժամանակներն են, երբ Անգլիան հերթական իր գաղութը, այս դեպքում Ավստրալիան օգտագործում էր հանցագործների, մարդասպաների երրորդ սորտի մարդկանց բնակեցման համար։ Իսկ թե ինչա դրանից ստացվում, կիմանանք կարծում գրքի վերջում։ Աստվածի մեջ ինչ ծաներ են, անկեղծ չեք պատկերացնի ինչ ծաները։ Կոնստանս Սեյերս, Չտիրի ժիզնի Խելեն Լամբերտ, այս կազմը հանեմ էլի հեշտ դուրս չի գալիս։ Ուրեմն այստեղ գիրքը մեզ պատմում է մի աղջիկա մասին, Խելեն Լամբերտի, դժվար չեն ստվում հասկանալ, ով ապրում է 4 կյանք, սկզբում 1895 թվականին, հետո 1932, 1970 և մեր օրերում։ Ու այդ բոլոր կյանքերի ժամանակ նա 33 տարեկանում մահանում է։ Ու հիմա մեր օրերում, երբ նա արդեն 33 տարեկան է, իր կյանքում մի մարդ է հայտնվում ու խոստովանում է, որ սիրում է իրան։ Մինչդեռ Խելենը նրան չի ճանաչում, ու այդ մարդը ոնց որ թե իր աչքերը բացելու է իրականության առջև ու ասելու է, որ դու ամեն անգամ վերածնվում ես ու ամեն անգամ 33 տարեկանում մահանում ես։ Հիմա պետք է, որ Խելենը փորձի անի ամեն ինչ, որպեսզի հերթական անգամ այդ պատմության մեջ չընկնի ու կյանքը նորմալ հունով գնա։ Կրիս Ուիտկեր, Մի նչինայմ վ կանցեմ, դետեկտիվային հետաքրքիր պատմություն, որ վերջին ամիսների ընթացքում ուղղակի թնդում էր BookTube-ում, թե ռուսական, թե արտասամանյան։ Ես կարդացի ու իմ կարծիքը ես գրքի մասին մի փոքր հակասական եմ։ Համ շատ է դուրս եկել, համ շատ դուրս չի եկել, ինչ-որ տարօրինակ է, դեռևս ուզում եմ մարսեմ, մոտ երկու շաբաթ առաջ եմ ավարտել, իր հետ շատ սիրուն նկար ունեմ արած Դիլիջանում, որ շատ շուտով պոստեմ անելու Instagram-ում, հետևապես պետք է Instagram-ին էլի բաժանթը դրսեք։ Չայնա Ռոզա, Ջենիֆեր Դոնելի, այս գիրքը, եթե չեմ սխալվում, երագրության առաջին մասն է։ Այստեղ գործողությունները 1888 թվականին են տեղի ունենում, Ֆիոնա ունով մի գլխավոր հերոսուհի ունենք, ով երազում է իր գործը հիմնել, իր ֆաբրիկան, թեյի արտադրման ֆաբրիկան։ Ունի երիտասարդ ընկեր, սիրելի տղամարդ, ում հետ պատրաստում է կյանքը կապի, նրան գումար են խնայում, որպեսզի իրենց գործը կարողանան իրականության հասցնել, բայց ինչ որ վատ բան է տեղի ունենում, ինչ որ սև մարդ է հայտնվում իր կյանքում, ում պատճառով ամեն ինչ խառնվում է։ Ինքը ստիպված է լինում Լոնդոնից տեղափոխվի Նյու Յորք, այնտեղ է իր կյանքը դասավորում, թվում է թե ամեն ինչ լավ է լինում Նյու Յորքում, բայց շատ-շատ տարիներ անց այդ սև մարդը, այդ չակերտավոր է ինքը ոնց որ թե նշվում, նորից հայտնվում է իր կյանքում, ինքը ստիպված է լինում վերադառնալ Լոնդոն ու որոշում է, որ պետք է խնդիրներին դեմ առ դեմ կանգնի ու այլևս իրանցից չփախչի։ Ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Ու ամենավերջին իմ սիրունի կպուպուշիկը պատվիրած գրքերի շարքում, հա, ամենավերջին նկատեմ Ջորջ Մարտին, Մարտին Պապիկը Բուրը մի չէ, սա շարքի երրորդ գիրքն է։ Ու ես արդեն իսկ իրան սիրահարված եմ, չեմ համբերում, թե երբ եմ սկսելու կարդալ, իրան պլանավորում եմ կարդալ դեկտեմբերին, բայց ես գիրպիչիկը ոնց եմ ավարտել դեկտեմբերի ընթացքում չգիտեմ, որտեղ լիքը պլաններ ունեմ։ Ես մտածում եմ, որ այս գրքերը կարելի է դնել այստեղ, որպեսզի իրանք որպես սենց գեղեցիկ ֆոն ծառայեն, չգիտեմ ինչ քանով է սենց նորմալ լինելու, բայց ինձ թվում ավելավ ասենց քան իրանք գետնին շարված լինեն։ Ու շարունակենք, հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ գրքերը, որոնք գնել եմ ֆիզիկական խանութներից Երևանից, ու մի գիրք կա, որ Երևանից չեմ գնել, եկեք հենց այդ գիրքն էլ առաջինը ցույց տամ, ցույց որի մասին չեմ ուզում ոչ խոսել,
Լուիզա Պենի Կամինը Յուբիցը։ Էլի Լուիզա Պենի ամեն վիդեոյում։ Հետաքրքիր որն է, որ ես հեղինակ այս տարվա հիասթափություններից այն վրա ազդում է, ուղղակի բայց ամեն վիդեոյում իր անունն եմ տալիս։ Ուրեմն, Քրիստոֆեր Պրիստ, Ապրակինոտի Միր, Ֆանտաստիկա, Անտիուտոպիա, ես շատ եմ սիրում այս ժանրը, եթե դուք գիտեք, ու գիրքը principi Վատիկը չէ։ Կարծում եմ կարող է ավելի շատ բացվեր, բայց ես քանով է դեռևս առաջին ծանրության համար ես գոհ եմ։ Քրիստոֆեր Պրիստը ոնց որ թե դասական ֆանտաստներից է համարվում։ Ես շանակելու եմ իր ծանոթությունը, հուսով եմ մնացած գրքերը ինձ ավելի դուր կգան։ Ջոն Ուինդեմ, Կրակեն Պրաբուժդայեցը։ Ջոն Ուինդեմին շատ եմ սիրում, իր մասին ձեզ շատ եմ պատմել, իր Դիենտրիֆիդով գիրքի ամենասիրելիներից է ֆանտաստիկայի մեջ, ու հենց այդ գրքից սկսել եմ սերը ֆանտաստիկայի հանդեպ, բայց Կրակեն Պրաբուժդայեցը դեռևս ամենաթույլ գործերից էր, որ իր մոտ կարդացել եմ։ Հաջորդը Ջեյմս Բալլարդ, Վսոտկը, էլի ֆանտաստիկա, գնել եմ Զանգակից, այս գրքի հիման վրա կա ֆիլմ նկարահանած, էլի իմ հիասթափությունների մեջ է մտնում, երկու վիդեո առաջ իր մասին պատմել եմ, եթե ուզում եք, անցեք ու այնտեղ մանրամասն նայեք։ Ու վերջին, հա, չէ, սրանից առաջ էլ մի բան էի գնել Զանգակից, մի քանի ամիս առաջ Գուրգեն Խանջյան, Տուր ձեռքդ պստելու։ Այստեղ նույնպես է ձեր օգնության կարիք ունեմ, ուզում եմ ինձ մոտիվացնեք, որ ես սկսեմ այս գիրքը կարդալ։ Նախ որակային առումով այն ինձ իհարկե շատ-շատ է դուր գալիս ու բավականին ծանր դաբրոտնի գիրքը։ Խանջյան պապիկի նկարը ստեղ կա։ Ինձ մի հատ մոտիվացիա տվեք, որ ես սկսեմ գիրքը կարդալ։ Ես բացարձակ պատկերացում չունեմ ինքը ինչի մասին է։ Պատկերացում չունեմ սա սյուժետային գիրքա թե ոչ, ու մի տեսակ այդ իմ անհասկանալի վիճակից ես անդադ իրան հետ եմ գցում, բայց ուզում եմ կարդամ, ուզում եմ ծանոթանամ Խանջյանի հետ, որովհետև բոլորը իրեն գովում են, ասում են, որ մեր ժամանակակիցների մեջ ամենայուրահատուկ սպեցիֆիկ գրողներից է, ու մերնա պետքա կարդալ։ Ու վերջին երեք գրքերը, որ ձեռք եմ բերել ընդամենը երկու շաբաթ առաջ, վերջին աշխատավարձովս եմ առել, դե գործից դուրս եմ եկել ու վերջին աշխատավարձս հենց նստեց, գնացի Բուկինիստ ու սկիտկաներ կային։ Այս երկու գրքերը 1000 դրամով եմ առել, principi նորմալ գինա, Վալբերիսում իրանք հենց 1000 դրամ են, իսկ Բուկինիստում ներկայացում են տիպը զեղ 50%, 1000 դրամ, what? Ինչևէ, Ջուան Խարիս, Շոկոլադ, հերիք չես գիրքը կարդացել եմ, ուրեմն արդեն պոստ ունեմ Instagram-ում, շատ սիրում պոստ, որ անպայման պետք է անցնեք, նայեք, սրտիկեք, կոմենթեք, շատ լավ գիրքա ու principi կարծում եմ իր ընթերցման եղանակը դեռ չի ավարտվել, դեռ աշունա, տաքուկ, կիսացուրտ, մի խոսքով շատ հավես եղանակ այս գիրքը կարդալու համար։ Հաջորդը Էլիզաբետ Գասկել, Սևիր Յուկ։ Instagram-ում խնդրել էի, որպեսզի այս գիրքի մասին պատմեք, կարդացել եք թե չեք կարդացել, ու գրեթե բոլորը ասացին, որ սերիալը, որ վերջերս դուրս է եկել, 4 մասից կարծեմ շատ ավելի լավն է, քան գիրքը։ Ես մտածում եմ, թե այստեղ գործողությունները Ամերիկայում են տեղի ունենում, բայց պարզվեց Անգլիանա։ Շատերը ասում են, որ նման է Ջեյն Օստինի Գորդեստի Պրիտուբիջտիենի, ինչ որ նմանություն կա այդ գրքին։ Կարծում եմ գարնան կողմը ավելի հավես ու հետաքրքիր կլինի, չէ՞, իրան կարդալը, դեռևս մի կողմ եմ թողում։ Ու Էն Ռայս Ինտերվյուս Վամպիրը, ինձ թվում է գրքի անվանումը արդեն ամի ինչ հուշում է, ստեղ ունենք մի վամպիր, ենթադրում ինքը արդեն մեծ է, պապիկա, կյանքում ինչ ասես չի տեսել, չի ունեցել, ու հիմա տալիս է հարցազրույց, պատմում է իր կյանքի մասին, իր կյանքի մութ, տխուր, ուրախալի ինչ որ պատմությունների մասին։ Կարծում եմ հետաքրքիր կլինի, ու այս գրքի հիման վրա կա էկրանիզացիա, որտեղ խաղում են Բրեդ Պիտը ու Թոմ Կրուզը։ Ու վերջին 4 գրքերը, որոնք նվեր եմ ստացել այս տարի, ուրեմն եկեք առաջինը ձեզ պատմեմ Թեոդոր Դրայզերի մասին եւ իր Ֆինանսիստը։ Սա երագրության առաջին գիրքն է, ամենահայտնի երագրություններից մեկը, տրիլոգիա Ժելանիա, չգիտեմ հայերեն ոնց է։ Այստեղ առաջինը Ֆինանսիստն է, երկրորդը Ստոիկնա, չէ, երկրորդը Տիտաննա եւ երրորդը Ստոիկնա։ Եթե դուք կարդացել եք այս տրիլոգիան, խնդրում եմ ինձ ասեք ոնց է, ինչ աստեղ կարծեմ մի երիտասարդ տղայի մասին, ով դուրս է գալիս բավականին սովորական շարքային ամերիկյան ընտանիքից, բայց դառնում է շատ հայտնի ֆինանսիստ, ֆանտասագետ, չէ՞, ճիշտ եմ ասում։ Ու ամենահետաքրքիրը այն է, որ գործողությունները տեղի են ունենում Ամերիկայի քաղաքացիական պատերազմի Շեմին, ոնց հասկանում եմ։ Ես մեծ հույսեր ունեմ այս գրքի հետ կապված ու ինքս էլ հաստ է, բայց խոշոր շրիֆտով է գրված, 720 քանի էջ։ Ես Դրայզերին շատ եմ սիրում, ինքը իմ ամենասիրելի հեղինակներից է։ Իրենից կարդացել եմ առաջին հենց երկու գրված գրքերը՝ Քուիր Քերին եւ Ջենի Գերհարդը, երկուսն էլ հավանել եմ անավանդ Քուիր Քերին։ Հաջորդ գիրքը, որ ամբրանը ինձ Իրինան էր նվիրել, Չլավեք с большим будущим, Ամիր Մուկերջի։ Այս գիրքը էլի ցիկլի առաջին մասն է, բայց չգիտեմ ցիկլում քանի գիրք ալնելու, դետեկտիվային ինչ-որ շարք է, ու մեր գլխավոր հերոսը Սեմ Ուինդեմ։ Գործողությունները տեղի ունենում Հնդկաստանում 1919 թվականին, այս այն շրջանն էր, երբ Հնդկաստանը գտնվում էր Անգլիայի տիրապետության տակ, իր գաղութներ համարվում, ու այստեղ սպանությունը տեղի ունենում
անգլիացի մի քաղաքական գործչի են ոնց որ թե սպանում, ու մեր գլխավոր հերոսը, ով հետախույզա, այդ Սեմ Ուինդեմը փորձում է հասկանա, թե իրականում ինչ է տեղի ունեցել, հետաքրքիր էր, իմ դուր եկավ, չեմ կարող ասեմ, որ ամենայուրահատուկ դետեկտիվներից էր, բայց նման ոճի մեջ առաջին անգամ էի կարդում, այս մթնոլորտ, այս հնդկական անտուրաժը, ամեն ինչ իմ համար շատ յուրահատուկ ու սպեցիֆիկ էր, դրա համար շուտ-շուտը կարդացի, ավարտեցի, բայց իր մասին կարծեմ review դեռևս չունեմ։ Ու հաջորդ երկու գրքերը, որ ինձ Ալիսան ա նվիրել, ես մի գիրք նվիրեց Ամրանը, երբ որ հանդիպել ենք ես ինքը եւ Իրինան, դժե Կերուակ նա դարոգի։ Եվի շատ եք գիտեք, որ ես գիրքը ինքնակենսագրական ա, Կերուակը գրել ա իր եւ իր ընկերոջ ճամփորդության մասին, երբ իրանք ճամփորդում էին Ամերիկայում եւ Մեքսիկայում, գիրքը կարծեմ 5 մասերից ա բաղկացած, ու երևի թե ամեն մի մասը իր հետաքրքրությունն ու կարևորությունն ա ունենալու, հուսով եմ մյուս տարի ձեր քեզ կհասնեմ գրքին, իր գունային գաման ինձ շատ ա դուր գալիս, ու արդեն ուզում եմ պատկերացնեմ, թե երբեմն իրան նկարելու տեղադրեմ Instagram։ Ու վերջին գիրքը, որ մի քանի օր առաջ Ալիսան ինձ ուղարկեց, Ռոյի Խեն Դուշի, այդ գրքի գլխավոր հերոսի անունս իհարկե չեմ հիշում, բայց իր հոգին ճամփորդում ա ժամանակի մեջ 400 տարիների ընթացքում, լինում ա տարբեր երկրներում, տարբեր մարդկանց ներսում ա լինում, ու այդ ամենի շուրջն է պատտվում գիրքը։ Նմանատիպ պատմություններ, նմանատիպ թեմաներ ես շատ եմ սիրում, ու շատ նման է այս գրքին, չէ՞, իր թեմայով, Խելեն Լամբերտ, Չտիրի ժիզնի Խելեն Լամբերտ, նմանատիպ ինչ-որ պատմություն կլինի, այդ թեմաները շատ եմ հավանում ու կարծում եմ հետաքրքիր կլինի, պլյուս այս Ռոյի Խենը հրեայա, իսկ հրեայա ոչ մի հեղինակի գիրք ես դեռևս չեմ կարդացել, ու իրան ներսում էլ ենքան յուրահատուկ ձևով ա ամեն ինչ, հենց գրված ոճը, թղթերի գույնը, չգիտեմ, շատ-շատ հետաքրքիր ա, եթե դուք կարդացել եք, ինձ անպայման նկարագրությունը մի երկու բառով գրեք, էլի, ինչի մասին ա, բացի նրանից, որ ես արդեն ասեցի։ Այսքան գրքերն էի ձեզ ու ներկայացնել, փաստորեն ես տարվա մեջ 26 գիրք եմ նոր ավելացրել իմ գրապահարաններին, ինձ անպայման մեկնաբանություններում գրեք, քանի գիրք եք դուք այս տարի գնել, քանիսն եք նվեր ստացել, այս գրքերից յուրաքանչյուրի մասին, եթե կարդացել եք, ինձ անպայման գրեք, մոտիվացրեք են գրքերի վերաբերյալ, որոնց մասին ձեզ խնդրեցի ինձ ինչ-որ բան գրել, որպեսզի ես շուտ հավաքեմ ինձ ու սկսեմ կարդալ։ Հուսով եմ վիդեոն ձեզ դուր եկավ, եթե այո, չմոռանաք դնել ձեր գրքային լայքը, կհանդիպենք մյուս վիդեոյի ժամանակ շատ շուտով, առայժմ. Under this pressure